Երևանը քամու տիրապետության տակ Շամշանի տեսախցիկը լոկալ ավերածություններ է ֆիքսել գրեթե բոլոր թաղամասերում։ Սա Մալացիա Սեբաստիան է։ Սեբաստիա փողոցի 98 կոտորակ 1 հասցեի տանիքը փոկվել եւ ընկել է նույն փողոցի 98 տան տանիքի վրա։ Բարեբախտաբար զոհերը վիրավորներ չկան։ Քամին տանիքը շպրտել է մոտ 20 մետր։ Բնակիչների խոսքով վարչական շրջանի պատասխանատուները արագ են արձագանքել։ Նախ մաքրել են տարածքը, հետո արդեն հաշվարկելու են վնասի չափը։ Չի բացառվում, որ դուժած քաղաքացիներին օգնեն։ Ոնց է քամինը հորսը։ Ձեր շենք նա։ Էսի մենք մեր տունը լավը տանից դուշ են տունն է, դե ուզում են հորսը, մեն եթե սիգար դառնեն, մերս էս մնացումը հետո կեն։ Ախպեր մի ռոպե չանցա հորսը։ Էլը քան դու մտա, էլի դու ատելի։ Իսկ այս թանկարժեք BMW-ի վարորդի բախտը չի բերել։ Նոր-նոր վարչական շրջանի Լվովյան փողոցի 25 շենքի բակում հաստաբուն ծառը արմատախիլ է եղել։ Էլեկտրասյունը հիմքից պոկվել եւ երկուսն էլ միաժամանակ ընկել են բակում կայանված BMW-ի վրա։ Ժամանել են էլեկտրոցանցի, գազի ծառայության աշխատակիցները եւ հրշեջ փրկարարական ջոկատը։ Թե ով է փոխհատուցելու քաղաքացու կրած վնասը դեռևս պարզ չէ։ Վարչական շրջանի կոմունալ եւ կանաչապատման բաժնի աշխատակիցները ասել են, որ մի քանի անգամ փորձել են վտանգավոր ու փտած ծառը կտրել, սակայն հարևանները ընդվզել են, պնդելով թե ծառն առողջ է։ Սա արդեն Աշակունյաց պողոտայի հասցեներից մեկն է։ Քամին ամբողջությամբ պոկել է Մագդա Աբելյանին պատկանող տան տանիքի թիթեղյա ծածկը։ Բացի շիֆրը։ Որը զագիկ է, արևանին մի բան ասում։ Որը, որը տանա, ողի որը սարը։ Բնությունը չի խնայել նաև Սարի թաղը։ 17 փողոցի տներից 2-ի տանիքներն ամբողջությամբ պոկվել են։ Բացի այդ, հոսանքի լարեր են պոկվել ու ընկել փողոցում։ Թաղամասը հոսանքազրկվել է։ Իրավիճակն արտակարգ է եղել նաև կենտրոնում։ Կադրերը Քաջազնունի փողոցից են։ Արմատախիլ եղած ծառն ընկել է կայանված ավտոմեքենայի վրա։ Օպերատիվ ժամանել են փրկարարները կտրտել ծառը, դրանից հետո միայն կաթվածը առ երթևեկությունը վերականգնվել է։ Այս դեպքում էլ անհայտ է, ով է փոխհատուցելու մեքենայատերերի վնասը։ Պետք է ուղղակի իրավիճակը քննության ենթարկի։ Պարզվեն բուն պատճառները, քամին պատճառը։ Մայր քամուն նախորդած իրավիճակը արդյոք նորմատիվ սահմաններում է եղել նրա ամրությունը, կրողունակությունը եւ այլն։ Հենց նոր ճանապարհին ստացած քաղաքապետից հանձնարարական, որ սանիթեք ընկերության ամբողջ անձնակազմը դուրս գա եւ սկսի մայթերն ու ճանապարհները մաքրել։ Արկադի Գրիգորյան, Գագիկ Շամշյան, Կարեն Թադևոսյան, այսօր։